նկարում ես ապը։ Հա։ Արա դա շուտ ասել, եսի կոլայի գովաս չէ։ Բարև ձեզ սիրելի հետևորդներ, դուք գտնվում եք Big Bro YouTube անալիքում եւ այսօր հարց ու պատասխան հաղորդումն է։ Ստե չենք մոռանում սխմենք պատվիսացա, այստեղ եմ դե։ Ես ստեից հելնում այն կոմ կոտոլես կոմ չեմ ջոգե, հələ ստե հելնում է, այն կալակոմչիկն եք սխմում, մեկը պարտը դր լայք, որտեղ մենք ուրիշ ձև չունենք, պետք է միշտ սաղ լայքով լինի։ Ուրեմն սկսենք ապե հարց դու։ 2 hours later. Ինչնա քեզ հանգարում լինես երջանիկ։ Ինչն է ինձ խանգարում լինեմ երջանիկ։ Ոչ մի բան։ Այսինքն դու երջանիկ ես։ Ես երջանիկ եմ։ Ինչ է երջանկությունը։ Իմ կողի մարդկանցով, իմ շրջապատով, իմ աշխատանքով, իմ առօրյայով, ես ամեն ինչով երջանիկ եմ, որովհետև իմ կողը մենակ անկեղծ մարդիկ են։ Կեղծ մարդ չկա, դա կարևոր է։ Ու ինձ դզում է, որ իմ ճուզողները հենց հիմա ուրախանում են այն փաստի վրա, որ իմ ընկերուհուս մեջ սենց բանը ստացվե, այն որ ինչ ասեմ ձեզ, լավ եղեք ողջում։ Իսկ փողը կարա երջանկություն դարձնի։ Փողը։ Հա։ Չէ, բայց փողը կարա ուրախություն պարգևի, խոսքի նենց մի հատ բան անես այդ փողով, որը կարա տվյալ պահին մարդուն երջանիկ սարքի ջոգիր, ես տենց եմ մտածում, արա սիգնալ մի տվեք, լավ, բան, խոսքի փողը կարա նենց, օրինակի համար չգիտեմ, մի հատ նենց միջավայր ստեղծի փողը, որ մարդը այդտեղ իրեն երջանիկ զգա, օրինակի համար, էլի, ես տենց եմ մտածում։ Իսկ շոու բիզնես մտնելու մտածում ես։ Արա ես ուր շոու բիզնեսը ուր, ես ոչ աստղ եմ, ոչ բլոգեր եմ, մերսի հուշել ախպերես, ես սովորական մարդ եմ, որը զբաղվում է պրոստը լոքշից վիդեո նկարում ու ստացվում է մոտս։ Այսինքն դա քո Հոբբին է։ հետաքրքրության համար է սա։ Իմ հոբին է, ինձ դուր է գալի այս ամեն ինչը, ինձ դուր է գալի, չգիտեմ, վիդեոներ նկարել, թազա նորություններ ստեղծել, օրինակի համար միջև այս ոչ մեկ տատի հետ վիդեո չեր նկարում, ես արի գմպցրի բնականը սաղը սկսեցի կոպի անել, ընկերու հետ ոչ մեկ վիդեո չեր անում, ես արի գմպցրի սաղը սկսեցի կոպի անել, իմաստը չեմ ջոգում, ձերը ստեղծեք, ձեր կոնտենտը Հիմա ջոգելով սենց է, TikTok-ում սենց է, ինչ-որ մեկը եթե նորություն ամացնում, դարձնում են տրենդ, պետք է շարունակական անում, այսինքն դու ես։ Հարց չկա, լավ եք անում եք ջան, բայց փորձեք մի քիչ փոխել ձերը անել, ձեր ուղղությունը ստեղծեք, ձեր ճյուղը ստեղծեք եւ գնացեք այդ ճյուղով ավելի լավ արդյունք կստանաք, քան թե անել այն, ինչ որ արդեն կա, ես տենց եմ մտածում։ Եթե չեք նկատե, ես անգամ դաժե TikTok-ում, հա TikTok ասի հիշա, TikTok-ի սեջը էսա նշված է, follow եղեք, Instagram-ից follow եղեք եւ YouTube-ից follow եղեք, շնորհակալ եմ։ Так, ուրեմն ասեմ սենց, ես այն կոնտենտն եմ անում, որտեղ որ տարբերվող է։ Տրենդ, եթե տրենդը ջարդում եմ, չգիտեմ, սցենարական որևէ բան, Ո՞վ է տրենդը ջարդում։ ես։ Չէ, դու էլ ես ջարդում, հարց չկա, ախպեր, իրար հետ էլ ենք ջարդել շատ տրենդներ, բայց միտքը այն է, որ մենք չենք անում այն ինչ որ սաղ են անում, մենք փորձում ենք տարբերվենք։ Թե ստացվում է, չի ստացվում, դա դուք գիտեք։ Ճիշտ է, սա աբիժնիկներս մտնում են, չի ստացվում, ոնց բան, դու вообще չես կարող, դու անհաջող ես բան։ Հարց չկա։ Դուք սուրբ եք, ախպեր։ Թողեք, մենք մեր վիդեոները անում ենք, մենք ձեզ չենք կպնում, չէ, դուք մեզ մի կպեք, ախպեր, դուք ձեր համար ձեր կյանքը fake ապրեք։ Այն որ Իսկ ո՞նց ես դու նայում ես հեյթերներին։ Հեյթերներին I love you Պետք է չէ հեյթեր։
Չէ՞ որ մեզ պետք է Ախպեր, այդ հեյթերները ինձի օրինակի համար տեղադրել են եսի ինչ էջերում, տենց Instagram-ում իմ մասին վատ բաներ են գրում, բայց ես սենց եմ ձեզ վերաբերվում, վատ բան գրողներ։ Դուք զրո եք, դուք ոչ մեկ եք, քանի որ ոչ ձեր դեմքն է պարզերևում, ոչ ձեզ գիտենք մենք, ոչ ձեզ ճանաչում ենք, ոչ ձեզ մասին լսել ենք, թե դուք ով եք, դուք ոչ մեկ եք, դուք զրո եք, դու էդի օդի մեջ ինչ-որ մեկը տես խոսում եք տարի։ ինձի վատով PR եք անում, հարց չկա, այդ օրա գալու, սաղետը պրոստը մի օր մի ձև, տենց մի հատ պատահական ձևով պալիտ եք ելնելու և հետևանքները կիմանեք։ TikTok-ում դուզես էլի շարունակես վիդեոներ։ TikTok-ում վիդեո շարունակելը մի քիչ հարը մատով կամերատ փագիր։ TikTok-ում շարունակել պրովիդենտը։ Հա, կա տենց միտք TikTok-ում շարունակել գմպսնել, տրակցնել, բայց դեռ չէ, դեռ աշխատելու եմ YouTube-ի վրա, TikTok գցելու եմ անոնցներ, բայց ասեմ, որ մոտ 1 ամսվա ընթացքում համացանցի բում է լինելու։ Ձեզ նենց վիդեո է սպասվում։ Դե հաստատ կհետաքրքրի։ Էդի այն վիդեոն է, որ սաղին է այս բան հետաքրքիր։ Հավատացեք տրակցնելու եմ։ Թողեք հացտ։ 5 hours later. Ուզեիր ելնեիր հարուստ, բայց խոսքի չունենայիր կնիկ։ Լինեի հարուստ չունենայի կնիկ, այդ դեպքում ջոգելով շատ ահավոր շատ աղջիկների հետ ինչ կուզեի կարայի անեի, Բայց երեխա չէիր ունենա։ բայց ես նախընտրում եմ ընտանիք, ու հաստատ ես հարստության հետևից վազող մարդ չեմ, կընտրեի ընտանիք ու ում հետ որ կազմեի ընտանիք, իր հետ միասին դիսկը դնեի կստեղծեի այնքան, ինչքանով որ մենք կկարողանայինք ապրել լավ, դրանից լավ բան իմ համար չկա։ Կարող է մարդկա իրան փողն է հետաքրքիր, տենց փող, չէ, հա, ես շատ եմ ընկել, շատ եմ լուրջ հարցերի մեջ ընկել, հելել, փողային հետ կապված, կարևորը մի բան եմ ջոգել, որ մենակ այդ հարցերում է մարդկանց դեմքը տրաքում, թե ով է քո կողը, ով չէ։ Այսօր սենց սուտի ընկերներ կան, այն որ գիտեք ոնց կարաք ստուգեք ձեր ընկերոջը խոսքի։ Փող պարտքով ուզեք, կջոգեք արդեն մնացած է խոսքի։ Այն որ կարող է տա, բայց 3 օր հետո արդեն քո հետ կռիվ անի, խոսքի ապե փողերը ստուգ։ Տենց այդի կեղծավոր մարդիկ են, էլի տենց, միտքն եմ ասում ժողովուրդ, ոչ վազեք փողի հետևից, ոչ էլ միշտ փորձեք անկեղծության մեջ ելնեք, էդի է գնահատվում։ 5 hours later. Ոնց ես մտածում, ճիշտ է ծխելը։ Ծխելը վնաս է, ինչքան կարող եք մի ծխեք։ Բայց եթե գիտակցում ես, որ ծխելը վնաս է, խես դու այդ բանը։ Ստա են պահներ, որ սաղ դարիճը պետք է խփի քո հետևից դդդիշ։ Դրա համար մի հատ պերեմոտկային տալի հետ։ Բրա դու ես ծխում է ախր։ Ես քեզ այդ հարցը տալիս եմ, որ գիտակցեմ, թե ինչ է էդի ու այդ եթե ես վնասակար է ծխելը, բխես ծխամ։ Ցանկությունը։ Դու ես կյանքում բոլոր ցանկությունները անում ես, ինչ ցանկանում ես անում ես։ Եթե հնարավորությունս ներում է, հա անում։ Իսկ եթե չի ներում ստեղծում ես հնարավորություն, եթե շատ է ցանկություն։ Եթե շատ է ցանկությունս փորձում եմ ստեղծեմ։ Բա ախպերս, շատ է ցանկությունը ստեղծում եմ հնարավորությունը։ Իսկ եթե մենք կարանք էդի կանխենք ու գիտակցում ենք էդի, որ մեզ վնաս է ու ոչ միայն մեզ է վնաս։ Եթե տենց է քել թարգենք սկսենք պարապել։ Դավայ։ Համաձայն ես։ Դե հաջորդ վիդեոն սպորտզալից է կարող եք տենալ, մենք ոնց ենք պարապում, էլի։ Ժողովուրդ, ասեմ մի անգամից ես ապրել եմ սաղ կյանքս Ռուսաստանում, ես գրական չեմ խոսում հայերեն, քանի որ իմ կրթությունը ռուսերեն է, ոնց ձեզ ասեմ, հիմա մեկն ու մեկը հաստատ մտելու է գրյան գրեգետ բան, տենց ձեր մաման է դա, որ ձեզ չի դաստիարակել, որ դուք տենց բան եք գրում։ В общем,
Ինչ է ուզում ասել, գրական չեմ կարող խոսալ։ Ձև չեմ տալու ինձ, որ ես յանի կարում եմ գրական խոսամ լիքը մարդկանց նման։ Սիգարետը ստես վերցնում, կարգի ծխել է ապե։ Կարգի, ընկեր, կարգի։ Իսկ եթե քո կյանքում հնարավորություն ունենայիր անցյալում ինչ-որ մի բան փոխելու, ինչը կփոխեիր։ Անցյալում մի բան փոխել։ Չէ փոխել։ Ընդունվեիր մոնթե։ Հա՞։ Ընդունվեիր մոնթե։ Չէ փոխի, ոչ մի բան չէ փոխի, որովհետև եթե այդ անցյալը ես չունենայի, այսօրվա դրությամբ երևի ես այս մարդը չէր, ես հիմա ինչ մարդ եմ, ինձ հետի դզում է, բեսամ, ես ինձ սիրում եմ։ Համաձայն ես իմ ասացի հետ, որ կյանքում ինչքան սխալան է, գետի մեր համար ձեռք բերում է։ 100%։ Հիշում ես մի հատ հարց կար, կկարդայիք գիրքը, եթե ձեր մասին գիր գրեիք կկարդայիք, թե չէ։ Այդ հարցին է ուզում պատասխանել, չգիտեմ, մարդկա կարող է կարդա իր մասին գրած գիրքը, մարդկա իրան կհետաքրքրի, բայց ես երբեք չէի կարդա իմ մասին գրած գիրքը, խոսք ես կամազը ազդում է վրեց, որ անցնում է, ես երբեք չէի կարդա իմ մասին գրած գիրքը, որտև ինձի, ոնց ասեմ, անիմաստ կթվար շարունակել ապրել այս կյանքը, որովհետև ես սաղ կիմանայի, թե հերթականությամբ ինչը ոնց է լինելու, ես սիրում եմ անակնկալներ, նենց անակնկալներ, որ չես սպասում են, որ ոնց ասեմ, են որ որևէ բան է լինում, դու չես սպասում, որ տենց բան կարա լինի, էդի ինձ դզում է, էդի նոր դժվարություն, նոր փուլ ու նոր ձեռքբերում իմ կարծիքով։ Իսկ ո՞նց ես մտածում նպատակին հասնելու համար, ո՞նց է ճիշտ դասավորել հերթականությունը, որպեսզի կարողանանք ճիշտ ժամանակին հասնենք մեր նպատակին։ Ես sense եմ մտածում, եթե դու ունես նպատակ, դու պետք է չնայես ժամանակին, ոչ մի բան չնայես, պետք է հեռնես ու անես դա։ Պետք է ամեն ձև ձգտես դրան ու հասնես դրան։ Դա Մենակ ինչ է պետք դրա համար։ ցանկություն։ Всё։ Ուրիշ ոչ մի բան, իմ կարծիքով։ Ո՞նց ես վերաբերում ընդհանրապես TikTok-ին ու քո կարծիքով ինչ հարթակ է ինքը ընդհանրապես։ Ընկեր, TikTok-ը այն պլատֆորման է, որը սաղ կարող են ձեռք բերել հայտնիություն, բայց Արե մի վատացրեք, արա, ընկեր, համարս գրում եմ զանգը կարա, բայց չգրեք տակ համարս։ Ընկերոդ վերաբերյալ ինչ կասես։ Բրատ, չեմ ուզում ընկերուս թեման քննարկեմ հիմա։ Ժամանակը կգա բոլորդ է ամեն ինչ էլ կիմանաք։ Այս ինտրիգային նոտային ուզում եմ ասեմ տեսություն, գրեք տակը հարցեր։ Մյուս հաղորդման համար։ Մյուս հաղորդումը ես կանցկացնեմ հարցազրույց վզգոյից, էլի իմ ալիքը գալու այդ վիդեոն։ Ժողովուրդ, լավ տարբերվող հարցեր գրեք։ 2,000 years later. Ժողովուրդ, լավ տարբերվող հետաքրքիր հարցեր գրեք, որպեսզի անցկացնենք հարցազրույց Վազգենից մեկնաբանությունների բաժնում։ Էս եք դնում, follow եք տալի, հարցերն եք գրում, Instagram-ից, TikTok-ից follow եք տալի ու բան, մերսի սաղուտ։ Արա դա ընկերս ինչ էիր անում, ընկեր հերիք չի։ Հերիքը էլի մորթած սպայի, դու արդյոք են կարա, եկել սար է, հա,